Պարապիլը։ Պարապի ձևավորումն է։ Հա։ Այսօր որոշել եք դեկոր կնիկ օծե բնիկ չլեք։ Ես եմ։ Ոսա, օ, շատ լավ։ Դեկոր կնիկ օծի բնիկ բան։ Հայկոս նայ, քանի որ ծաղիկը էսի պտի դուրսը տանք, բան ենք անում։ Դու քո ծաղիկը կտաս, ես էս նվերներ որ տան պրծնեմ, դու քո ծաղիկը կբերես կտաս կգրկես, հետո մենք կելնենք դուրս, արդեն Լևոնը կնվիրի։ Հա, կասենք Բայց դու չես ասելու որ իր աղբենականը Գոնե ասեմ, դու հա, կասեմ Հայկի կողմից ունես ծաղիկներ, ասես նվերները հերթով կտանք էլի ջոգի։ Դու կգաս կտաս քուրիկին կգրկես, հետո կասեմ այսքան անակնկալները չի ավարտում, կարող է փողնել դու հազար բարի, ոնց ես։ Լավ, Ստյոպս, դու ոնց ես։ Լավ եմ աղբերս։ Ոնց ես, նայ ոնց ես անում։ Էսի տալիս ես կիսուր մայրիկի կողմից։ Հա, էսի կիսուր մայրիկ, էսի Արտուրի Լիանա, որ ընդից դուրս գա, հենց տես ալյուտը խփի, կարաս արդեն միացնես, ջոգիր, միտքը այնա, որ ինքը հասցրեց էֆեկտը սիրուն էլի, հազար բարին, աշկը Լուիս էլ հետո պատրաստ ես, չէ՞ սրտակեր բաներ անելու։ Պարապի, հələ էս վերջ պարապի, պտի կապես, պտի կապես պարանոցից սա։ Դավայ, պարապիլը։ Պարապի, հա։ Ախպերս կարա դե հազար անգամ Դա կայն, դա կայն։ Դու մի խառնվի, կայն։ Ձեռես տողալ։ Օ, Անի։ Всё, ապրես, պարապիլ չէ։ Էլ չէի տալ, всё։ Էլ всё, էդի վերջ, էսի սենց։ Ախպերս, всё, բարձր գևնա թամադան։ Ում ես գևնա, մեր ինձ որ ասում զանգի, լավ է, չէ՞ հասկացնում։ Բոմբա է, չէ՞։ Ապա գևս ուժեղ է։ Արտուր Լիաննա։ Տորտը վեկալ էլ։ Չէ, ախպեր, լսի։ Քո անակնկալը, քո դոները անակնկալը ձևավորումն է։ Հա։ Ջան, всё։ Արա աղի էիր, արա։ Էն բա քաղցր էիր, չես համդ փոխե։ Բարեկամներ, մեր Աննա քույրիկի ծննդյան օրն է։ Պոնչոներ, ոնց եք։ Լավ եք։ Արի մտեք ես պոնչո անեմ, հələ դեռ շատ, բայց արդեն ձեզ չեմ կարող անել, ձեզ պիտի բարևեմ։ Դուք արդեն մեծացել եք։ Դոնարա, hello։ Այսօր որոշել եք դեկոր կնիկ օծե բնիկ չլեք, հա? Այսօր որոշել եք լավ հարսիկներ լինեք, քուր ելեք իրար, հա? Շատ լավ է։ Արի, արի։ Էս ինչ կենդաններ ես բերել։ Նկատենք Անին վերազինվել է դրոնային թիթեռներով։ Հիմա լույսերը անջատում եք ստե։ Լույսերը անջատում եք։ Լույսերը անջատում եք, որ ինքը դուրս գա, հենց ընդից դուրս է գալի։ Սալյուտը խփում եք, նոր լույս եք վառի։ Արտյոմ! Լսի, դուրս է գալի ընդից։ Սալյուտը խփում ես, նոր ես լույսերը վառում եք, հելո։ Հենց որ կա, կասեք, որ կա լինի, կասեք, թող վառի լույսերը, հենց որ ես լույսերը վառում։ Հա, ջան։ Կարամ իմ աղջկաս հետ պարեմ այսօր։ Հա, всё, դու պրոբլեմ չունես։ Լսի, դու ստես տալ ծաղիկները քույրիկին։ Ներսում որոշենք Լևոնը փայլի բանով։ Դու էլ ստե, որ դատարկ չլի, էլի ստե էլ մի բան անենք։ Առաջի կապլուկը Լևոնն է։ Հա, հա, հա։ Всё, գնում ենք, всё, գնում ենք։ Հա, ստե, հասնում վառում եք, էլի, ստե։ Մեր ձևով։ Սալյուտը հենց վառվում է, կլոր սկսում ես ֆռալ։ Գնացինք, Գևին կանչի դուս, էլի։ Գևին։ Հա, Գևին, թամադային, էլի, հանդիսավարին։ Ես եմ։ Ոնց ես։ Եկել ենք, եկել ենք, լավ անցնում ծնունդը։ Գևս լավ է անցկացնում հանդիսավար Գևը։ Ոչինչ, ասա հա։ Ասա լավ է, ասա օ, ասա օ, շատ լավ է։ Հա, գնացինք, գնացինք։ Դες չէ, դուրներն եկել է, Արտակս Արտակս շատ է հավանը քեզ, բարով ես եկել մեր ձորերը, ախպերս, բալ տամ քեզ, ախպերս, բալ։ Չէ, ախպերս։ Դե դնեմ տեղը ուրեմն ախպերս։ Ես ելակ եմ սիրում։ Դու ելակ չկա այսօր։ Դե հայտարարես մտնենք սկսենք, Գև ջան, մեռնեմ սրտել Գևի ետևից եկանք ստե։ Չէ, լավ է։ Լավ է, լավ է։ Աննա, չէ, Աննա, Աննա քույրիկ։ Էսի բան, էսի դիր ջեբդ էլի, կամ դու դիր կտաս ինձ հետո։ Եկե, հենա, երևում է հոբելյարը։ Ասեմ ձեզ, որ Լևոնը եւ Աննան արդեն մի քանի տարի են ախպեր միասին։ 30 քանի տարի են Հա։ միասին։ Որը չգիտեմ։ 10 ախպեր։ 10։ 6, 7, 8։ Ապե երեխեն քանի տարեկան է։ Արման, հա? Մեծը, հա։ 7 հա, 6 հա։ Դե դա 8 տարի միասին են նրանք, սերը շատ է եւ ասեմ ձեզ հարգանքը այնքան շատ է հարսիկի հանդեպ, որ թե սկեսուր մայրիկը, թե հարսիկները, բոլորը նրան շատ են սիրում։ Հետևաբար մենք գնում ենք այդ սերը հասցնենք, տեղ մեռնեմ քո սրտին, քո անունը ինչ էր։ Հենրիի հետ հիմա մենք սպասում ենք, որ Գևը հայտարարի։ Հա? Դու դորեցի ես։ Աղավնաձորցի։ Խիթոգա։ Ապրես, աղավնաձորցի աղ։ Հոբելյար ջան, դուք գիտեք, չէ՞, ձեր ամուսինը ձեզ ինչքան շատ է սիրում։ Իհարկե գիտի, ես վստահ եմ։ Բոլորս էլ ենք ուզում, էլի, ոնց է։ Գև ջան, ինչքան շատ սիրել է, ոնց է աղբերս, ինչքան պետք է Աստված, ինչքան տվել է, այնքան։ Տղամարդու պատասխան։ Հիմա քո ամուսնու կողմից ունես գեղեցիկ անակնկալ, այստեղ է բոլորիս բարեկամ Ստեփանը, բարձր ծափահարենք ընկերներ։ Սիրուց այրվելով, քանի սիրո Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ դու ինձ հայտարարեցիր բոլորի բարեկամ, այդպես էլ կա։ Աննա քույրիկ, ծննդյանդ օրը շնորհավոր լինի, իսկ Օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս ամենաուժեղ ծափերը տվեք, որովհետև Աննա քույրիկը շատ սիրված կին է, հետո նոր արդեն սկսում է հարսիկ։ Հարսիկ, դու շատ սիրված հարսիկ ես։ Վերցրու ես քաղցրությունը քո հարազատների կողմից, բայց հələ չեմ ասում ում կողմից, որովհետև այսօրվա այս անակնկալը ունի սկիզբ, բայց վերջը չի երևում, ու հեսա կհամոզվես ինչի համար եմ այդպես Իր ամուր գրկից չի ուզում բաց ասում, իսկ օթորակիչը որոշել է մեր գործերին խառնվի, եկեք տեղափոխվենք, որ չփչի էլի քո փոխարեն, որտի՞ց է փչում, ահա, տեսանք որտեղ է թաքնված խնդիրը։ Աննա քույրիկ, ես վառում եմ հիմա քո համար շատ կախարդական մոմեր, որոնք երազանքներ են կատարում, եւ իմացիր, որ քո բոլոր երազանքները կատարվելու են, ասեմ քեզ, որ այս պահից սկսած նվերներից կզգաս, թե ինչ արագ ու գեղեցիկ է կատարվելու քո անակնկալները։ Իմացի, որ շատ սիրված ես առաջինը ամուսնուդ կողմից, հետո նոր արդեն նրա մնացած բոլոր հարազատ երազանք պահի փչի, մունա թող մին այլև Սիրուց այրվելով, քանի սիրո Այդ ծափեր։ Երկնային քո պատկերով, քանի Փայլում են ուղղակի, փայլում են, մտքո չի կարա, մտքո չի կարա։ Քանի սիրտս փշրելով։ Հիմա, քանի որ շատ լավ դիմավորեցիք, ծափեր եք տալիս, մենք էլ սիրում ենք ծափեր տվող մարդկանց մոտ ավելի ճոխացնենք անակնկալները, դրա համար Լևո, ես քեզ ծաղիկներ եմ տալիս, ծաղիկներ, որոնք բավականին ծանր են, զգուշ կլինես, բայց սերդ հավաքի։ Սա այն պահն է, որ պետք է ցույց տաս սերդ, ջերմությունդ, հարգանքդ, հոգատարությունդ։ Նվիրես ու պաչի կանես, բայց մի քիչ էս կողմ եկեք, հələ, այսպես եկեք այստեղ, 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 որովհետև այդ սերը պետքա բոլորը տեսնեն։ Հիմա դուք էլ ոգևորելու համար ծափերը այնքան բարձր կանեք, որ մենք հուզվենք բոլորս, նվիրի։ Կյանքում գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրել է իմ խոստումն է, անսահման ու հավեր։ Աննա քույրիկ, ես ուզում եմ ասել, որ տղամարդու սերը ինչ որտեղ չափվում է նաև ծաղիկներով, դրա համար հենց հատուկ քեզ համար հեռուներից բերել ենք այս սիրուն բոյով վարդերը, ինքն էլ 101 հատ է, 101 հատ, սա հատուկ սիրո նշան է։ Բայց հիմա քանի որ ես հենց սկզբից ասեցի, բոլորն են քեզ շատ սիրում, արի Լևոնի սիրուց հիմա յանտան գնանք ուրիշների սերին, տենանք ոնց է, ով էլ ով է քեզ շատ սիրում, հիմա ես քեզ նվեր եմ տալու, այսինքն տալու եմ էլի Լևոնին, տալիս եմ Լևոն քեզ, վերցրու, պահի ամուր, ում կողմից կլինի այս անակնկալը, եթե սխալ ես ասել, կաղա չտա։ Օ, իմ արև, աչքից դու այսօր ուշադիր ես եղել, ես իրա մոտ տեսել ես ինչ-որ ձև, չէ՞։ Արևից պայծառ եմ, քո Կեսուր մայրիկիդ կողմից մեծ սիրով, հեսա եկե կգրկի կպաչի, իսկ քեզնից իմ երգն ու քո պարը, հիմա մի աշխարհ է։ Քեզ ցուցադրի։ Հիմա այս նվերը հատուկ խորհրդանիշ ունի, բացեք, բացեք։ Ես քեզ խոստանում Ես կարող էին մի հատ խաչ տալ, բայց տենում ես ինչքան շատ է խաչերը։ Այդքան անգամ Աստված քեզ պահապան, քո ընտանիքին, ձեր սիրուն։ Օրհնված լինեք։ Իսկ հիմա Լևոնը պարապել է հատուկ, որ սա գեղեցիկ կախի քո պարանոցից ու ծափեր հնչեն, երբ որ կախի պրծնի, չէ, հիմա չէ, հիմա չէ, հենց որ կախի նորը։ Հələ սպասում ենք, տեսնենք, ասել եմ, իմ վրա է պարապել, պրոստ իմ մազերը կարճ է, տենց հեշտ է լավ։ Քո կողքը այն ինչին սովոր եմ, նորովի է կյանք առնում, դու Սեր եմ ասել, սեր, որը դարեր կանցնի, որովհետև սերունդներ կան, թողված, շատ գեղեցիկ։ Ահա, ստացվում է, թե մազերը խանգարում է։ Ես ասում եմ, ես մազ չունեմ, իմ վրա մի պարապի։ Ա, համատեղ ջան։ Իմ երգն ու քո պարը հիմա մի աշխարհ են, որտեղ միայն սերն է իսկական։ Ես քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Ասեմ ձեզ, անակնկալի հաջորդ փուլ ենք գնում, որտեղ էլի կա անակնկալ, բայց այս անակնկալը արդեն դժվար է ասել ում կողմից է, Աննա։ Հավատացեք, շատ գեղեցիկ նվեր է, իմաստավոր, այդքան շատ ենք քեզ սիրում, Արսիկ ջան, ինք այնքան շատ է սիրում, ուզում եմ, որ միշտ լավ լինես, առողջ լինես, իրա որդու կողքից անպակաս։ Այո, էդ էլ մայրիկի սրբազան ցանկությունը ասավ տեղ։ Հիմա հաջորդ անակնկալ ում կողմից կլինի։ Հիմա մի աշխարհ են, որտեղ Անուններ ասա։ Հրաշալի զույգի անուն ասա, որ իրար շատ են սիրում, գտցեր այնքան շատ է ձեզ էլ են սիրում։ Բան է, էլի, այն որ ասում են տեքոր կնիկ, օձի բնիկ, բան, հա? Հա? Բայց ձեր դեպքում այդպես չի, այդպես չի։ Հնարավոր է։ Ասա դե անունները, վստահ։ Հա, չէ, հա։ Արտակը դուլարան։ Լավ, մի րոպե, լավ, ես ասեմ։ Արթուր և Լիանա։ Ահա, Արտուրի և Հարազատները շատ են Լիանայի կողմից մեծ սիրով այս նվերը։ Լևոն, քեզ չեմ տալու։ Իրանն է։ Հոբելյար ինքն է, իրանն է։ Հիմա որ ասեմ, այսքանը վերջ կլինի, որ խաբում եմ, սուտ եմ ասում, ես չեմ սիրում ստել, ճիշտը կասեմ, էլի անակնկալ ունես։ Իսկ հաջորդ անակնկալը, ով ուզում է տեսնի, ծափեր տա, ուրախանա մեր Աննայի հետ, պետք է դուրս գաք։ Գնում ենք դուրս։ Շուրթերդ լուռ են։ Աննա, մի հատ հարց տամ, ծանր, հա։ Ոչ, դե կպահես մինչև վերջ, սես բռնում ես, վերջ, պայմանավորվեցինք, ով ուզում է անակնկալը տեսնի, դուրս են գալիս, ով էլ չի ուզում, կարող նստի, Անուշանի բազմատեսակ, համտես անի, լիքը ուտելիքներ, Գևժան, բա դու չես ուզում տենաս, նստել ես անկյունում։ Օհո, մի րոպե, մի րոպե, ես հիմա պետք է գնամ։ 100 000 ծնողների կողմից։ Հարազատ։ Հա, հա։ Ուր է Աննան։ Աննա, ինչ ես շուտ դուրս եկել, հա? Ինչ ես շուտ դուրս եկել։ Պետք չէ շուտ դուրս գալ։ Հիմա բոլորդ անցեք, գնացեք, դու այս ես սիրուն կայնի։ Աղբերս, դու ամենակարևոր ֆիգուրն ես, պարտադիր կողեն տեղ մի գնա։ Գնա, գնա սիրուդ մոտ կանգնիր։ Թող սերը շատ լինի ձեր կյանքում։ Գնա քո համար նախատեսված անկյունը ու վայելի գեղեցկությունը, սա հատուկ քեզ համար է։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունը սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ։ Հիմա դու իմն ես, իմ չքնաղկինն ես, քո բուրմունքից սրտեր այրող սիրուց եմ արթուն, քո գրկում ես երջանկության մի պահ եմ ապրում, սիրուց նորից խենթանում, իմ սիրտն ափերիդ մեջ, կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն ափերիդ մեջ, կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն ափերիդ մեջ։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես։ հավերժ, իմ սիրտն ափերիդ մեջ։ Հենց որ երաժշտությունը վերջանում է, մենք ունենք էլի անակնկալներ, որ պետքա շարունակվի անակնկալները, ու առաջինը ուզում եմ էլի հարց տամ, էլի ում էդ կողմից կլինի։ Ես ասեմ քեզ դեռ մանկուց շատ սիրող, հարգող, իր սրբությունն ես, իր ամեն ինչն ես, քեզ շատ է սիրում եւ այդ մարդը քո ուր ես, արի, արի, քո աղբերը, քո աղբերը շատ-շատ ուզում էր, որ արի նվիրի, արի, ինչ ես կայն է պայծակները, արի, վсё, բա, ժամանակն է նվիրի։ Ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես քույր, ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես քույր, որ ունեմ քեզ պես քույր։ Քեզ, քեզ համար կենացները բարի, եկել ենք մենք, որ քեզ ասենք, թող շնորհավոր լինի։ Եկել անցել, բայց նույն ես մնացել, հոգի մաքուր, մեզ հարազատ։ Աննա, ի վերջո հոգնեցիր, ծաղիկները տվիր տարան, չէ՞։ Հիմա հաջորդ նվերն եմ տալիս եւ այս նվերով էլի չի վերջանում անակնկալները, այն մնացած արդեն տեսանելի անակնկալներ, սա անտես է ու ասեմ բավականին ասենց ոնց որ ահագին է, էլի։ Ու ում կողմից կլինի այս։ Լևոն ջան, աչքերդ փայլավ, չէ՞։ Ախպերս անտիր է, հա։ Էս ում կողմից կլինի։ Ասա։ Լավ, ես ասեմ։ Մամայի, պապայի կողմից քո հարազատների, քեզ լույս աշխարհ բերած մայրիկի եւ հայրիկի կողմից։ Ես էլ քեզ վերցրու, էլի կտաս Լևոնին, թող դնի ջեբը։ Հալալա Լևոնիս։ Եկեք գրկեք, եկեք գրկեք, հերվի սրտիկներ եք ցույց տալի ինչ է։ Եկեք գրկեք։ Լույս աղջիկ, ոնց մեծացար, ոնց նորահարսիկ դարձար։ Տալի։ Անակնկալի հաջորդ մասը արդեն մենք գեղեցիկ ձևով սա վերցնում ենք, փորձ ունեցող մարդիկ վերցնում են տորթը, բերում են ստե։ Հիմա գիտես ինչ ենք անում։ Հիմա ոչ մի բան չենք ջարդում, ամենակարևորը։ Ահա։ Անակնկալներից ապակաս։ Բանը, ամուսնանալուց տորթ փրթել եք, փորձ ունեք, դե ուրեմն հանադի պտի դա արվի։ Դա պետք է արվի։ Դե հիմա բանը, դե հա կմիացնեմ, կմիացնեմ, միացնում եմ։ Ծափեր ենք տալիս, ծափեր ենք տալիս։ Իմ աղջկան ոնց ես ասում, ճերմակ, ճերմակ հարսի շորը։ Ապրեք, ապրեք, շատ լավն էր ծափերը։ Հիմա հա մոտիկ կայնի իրանց մոտ, իրանց դեմը հենց պրյամո ջոգր կադրի մեջ սիրուն երևա։ Հիմա պայթուն է սպասվում բոլորիս։ Կադրի մեջ երևում է պայթունը։ Ունես արեք, մի քիչ առաջ կայնի, մի քիչ առաջ կայնի, ունես։ Հենց որ պայթունը լսեք, ծափերով ողջունեք այդ պայթունը, որ նման պայթուն է շատ լինեն։ Քեզ իմ սրտի երգը, որ քո ամեն, ամեն քայլին սիրո երազի ճամփա, երջանկության լույսով փայլի, ու լինես դու միշտ անսահման երջանիկ աղջիկ, ամենանուրբ ծաղիկ, ժպիտով բարի, հետս նազանքով բարի։ Երջանկության արցունքները կամաց, կամաց հոսում են ցած, երազելով զույգ սրտերը օրոր, օրորվում են սիրահարված, իմ աղջկան ոնց ես ասում, ճերմակ, ճերմակ։ սիրիս շորը, ասես լինի նա երազում էն ամենա Սիրո մասին մատ սեր էլի ասենք, ոգիր սեր։ Հիմա արդեն ախպեր փորձ չունեք, պետք է անեք, վсё։ Ինձի չէ տակրել, ախպեր, վերցեք կռեք այդ տորտը, իրար հյուրասիրեք։ Երջանկության արցունքները կամաց կամաց հոսում են ցած, երազելով զույգ սրտերը օրոր օրորվում են սիրահարված։ Իմ աղջկան ոնց է սազում ճերմակ ճերմակ հարսի շորը, ասես լինի նա երազում էն ամենաքաղցր օրը իր կյանքի երազանքի, իր կյանքի երազանքի։ Պարում ես, շողում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո Всё, всё, շախ։ Всё, ժողովուրդ, մտնում ենք ներս։ Բայց գլխավորը ասեմ, գիտեք այս սիրուն անկյունը ով էր ձեր համար կազմակերպել։ Այ հիմա կգան նրանք ու կգրկեն ձեզ։ Ձեր մյուս դեկոր կնիկը իր ամուսնու հետ միասին Արտակն ու Դոնարան, Դոնարա, ուր ես։ Ինձ համար սիրելիս, աչքերիս Արի կրկին։ Պարում ես, շովում ես, երազ ես, պարիր, պարիր, Happy, happy, Հոպա, հոպա, հոպ։ Այդ է սեր եմ ասել, տեքոր կին ու աղբերներ, այսպես միշտ սիրով լինես, հա, հրաշք տեսարան է, ընկերներ, ոչ մի կռիվ, միայն սեր ու հարգանք մեկը մյուսի հանդեպ։ Давайте, հավաքեք, բերեք, սկսեք։ Արցունքները կամաց, կամաց հոսում են ցած, երազելով զույգ սրտերը օրոր, օրորվում են սիրած։ Իմ աղջկան ոնց է սազում ճերմակ, ճերմակ հարսի շորը, ասես լինի։ Գև ջան, ինչ կասես, լավ ա անցնում մեր մոտ։ Բոմբ, բոմբ, ինչպես միշտ, որտե որ Ստեփանեսան դե բոմբա։ Բան դե որ Գևն ա դե вообще բոմբա։ Հələ տես ինչ են անում, պարում են։ Ես դրա հետ կապ չունեմ, բայց։ Չեն գնում զալը պարեն, ստեղ են պարում։ Եվ այստեղ շատ ճիշտ է պարելը, որովհետև Հարսնասար ռեստորանային համալիրը ամեն ինչ մտածել է այդ մասին, էլի։ Սա, սա։ Անտիր, էլի, լավ տեղ ա։ Հեսա սրա վրա երկրորդ հարկ են սարքելու, մեծ զալ, ջոգիր, այն կողմը կուպեներ ունի, բասեյնով, բանով, լուրջ տեղ ա, էլի, լավ տեղ Դեպի Երևան։ Հա, դեպի Երևան, էй անում։ Դեպի Երևան։ Ելևէջների ներքո ննջել է մեր փոքրիկը եւ վայելում է երազը։ Երազների մեջ չգիտեմ ուր ա գնացել, բայց հաստատ լավ տեղ ա գնացել։ Կյանքի կտոր։ Ախպերս, թելեք, թելեք խմեք, ինչ եք ելել դուս։ Թելեք, մտեք ներս։ Այո, չէ որ ըմպելիքը։ Ախպեր, բայց Աղավնաձորի գինի նախ բերած կլեք։ Լսի, բերեն։ Չէ, էդի ոչ, 100% էդ ուրեմ դարը ես արժանի եմ։ Լսի հələ։ Սա, եթե մենք խմենք, բանա, մեկ էլ բան կաղա Աղավնաձոր։